2014 թվականի դեկտեմբերի 1-ի հանրակրթության մասին օրենքի փոփոխությամբ ազգային ժողովը հանրակրթության ոլորտում համընդհանուր ներառման քաղաքականությունը հայտարարեց որպես որակյալ կրթության երաշխիք։ Նախատեսվում է, որ մինչ 2025 թվականը Հայաստանում բոլոր հանրակրթական դպրոցների կրթության կազմակերպումը կլինի ներառական։ Որոշ ծնողներ այս մոտեցումը միանշանակ կերպով չեն ընդունում։ Խնդրին անգամ առաջացել է կրթության և գիտության նախարարը Արայիկ Հարությունյանը Facebook-ում մասնավորապես գրել է. Ապշելու բան, անցնում ենք համընդհանուր ներառման, ծնողների մեծ մասը չգիտի, թե դա ինչ է ու ընդվզում է։ Ներառական կրթության առանձնահատկությունների մասին խոսելիս Երևանի ավական ու ելք խմբակցության անդամ Անահիտ Բախշյանը նկատում է, որ երկուստեք բարձրանում է կրթության որակը։ Երեխաների համար մանկավարժը շատ կարևոր է, բայց շփումը իրար հետ շատ ավելի կարևոր է եւ երբեմն ավելի արդյունավետ է լինում կրթությունը կազմակերպելու համար երեխաների միջոցով, երեխան երեխային։ Հասկանում եք, եւ իրենք ընդօրինակելու մեծ վարպետներ են, տեսնում են ինչպես են խոսում երեխան, որը ասենք աուտիկ էր, չեր խոսում, սկսում է խոսել, սկսում է շփվել։ Հասկանում եք, սոցիալիզացիայի խնդիրը ամենակարևորն է այսօր։ Արայիկ Հարությունյանը Պարատիվի հետ զրույցում նշեց, որ ներառական կրթության դեմ հանդես եկող ծնողների հետ հանդիպումներ են տեղի ունենում նախարարությունում։ Մենք հայտարել ենք ներառականի անցնելու մասին, բայց մենք այդ ուղղությամբ աշխատանք չենք տարել եւ դժգոհությունը այստեղ չեն գալ։ Ես ձեզ մի օրինակ կարող եմ ասել։ Ծնողների խումբ էր եկել, որ մի քանի օր շարունակ տարբեր լրատվամիջոցներով անընդհատ բողոքել էին եւ այլն։ Երբ որ մարդիկ եկան մեզ հետ հանդիպման եւ մենք մարդկանց հանգիստ մտնոլորտում բացատրեցինք բոլոր այս խնդիրները, նրանք ինչ արեցին, ասցին մեզ, որևէ մեկը երբևէ նման բացատրություն չի տվել։ ԿԳ նախարարը նշեց նաև, որ առանձնահատուկ կրթության պայմաններ ունեցող դպրոցներին 4 անգամ ավելի գումար է հատկացվում։ Մինչդեռ Անահիտ Բախշյանին մտահոգում է այն, որ համակարգում կա շահագրգիռ կողմ եւ դժգոհությունները պետք է փնտրել այլ տեղում։ Համընդհանուր ներառական կրթության քաղաքականության դեմ ուղված քայլեր են պետական պաշտոնյաների կողմից։ Հետևաբար, ներառական կրթության մասին ոչ թե իրազեկված չեն բնակիչ մեր քաղաքացիները, այլ պետական պաշտոնյաների կողմից խոչընդոտվում է այս քաղաքականությունը, որովհետև հազար ու մի պատճառ ունեն հատուկ դպրոցները պահելու համար պայքարելու։ Իրենք պայքարում են, որ հատուկ դպրոցը չփակվի։ Նույնը Երևանում է։ Նույն այո, իհարկե, դուք միայն նայեք այդ դպրոցների հաստիկացուցակները։ Այնքան հաստիկներ ունեն, էլ Վարսավիր, էլ Դերցակ, էլ Կոշկակ կար, էլ, չգիտեմ, այսինքն հաստիկներ, որ հաստատ այդ հաստիկներին համապատասխան գումարները, աշխատավարձերը գնում են այլտեղ, հատուկ դպրոցների այս պայքարը համընդհանուր ներառական քաղաքականության դեմ ընդամենը շահադիտական նպատակ ունի։ Այդտեղ երեխայի կրթության իրավունքը ստորադասվում է, շատ-շատ խիստ ստորադասվում է այլ շահերը։ Բախշյանի խոսքով բացահայտվել են բազմաթիվ դեպքեր, երբ հատուկ կրթություն ունեցող երեխաների համար նախատեսված դպրոցներում սովորում են հատուկ կրթության կարիք չունեցողներ։ Գալիս է շահագրգռվածության հակասություն։ Դպրոցը, ի դեմ ստոնորենի, շահագրգռված է երեխա բերել, ու կապ չունի այդ երեխան ունի այդ հատուկ կարիքը եւ թե ոչ։ Բնականաբար այնտեղ սոցիալական լուրջ խնդիրներ ունեցող ընտանիքների երեխաներ են, եւ ծնողին ձեռնտու է դառնում երեխային ուղարկել հատուկ դպրոց, չնայած նա չունի այդ հատուկ կարիքը, որովհետեւ այնտեղ քնում է, այնտեղ ուտում է, այնտեղ եւ այլն։ Անահիտ Բախշյանը Երևանի 22 բուժ հաստատությունից տվյալներ է հավաքել 6-ից 18 տարեկան առանձնահատուկ կրթության կարիք եւ հաշմանդամություն ունեցող երեխաների վերաբերյալ։ Ըստ այդմ 1172 երեխաներից ընդամենը 73-ն է հաճախում հատուկ դպրոցներ։ Մինչդեռ Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող 3 հատուկ դպրոցում սովորում են մոտավորապես 400 երեխա։ Մեծամասնությունը չունեն կրթության առանձնահատուկ պայման, կարիք չունեն, բայց նրանք այդ դպրոցն են գնում։ Տեսեք, թիվ 2 դպրոց
յուրաքանչյուր երեխա պետությունից ստանում է 1,73,900 դրամ։ Այն դեպքում, երբ այդ հանրակրթական սովորական դպրոցներում երեխաների աշակերտը ֆինանսավորվում է 125,000։ Բաշյանը համոզված է, որ այս ոլորտում կարելի է բացահայտել կոռուպցիոն մեծ կծիկ։